ամերիկահայ դաշնակահար կոմպոզիտոր Շահան Արծրունին բարեգործական համերգային ծրագրով Հայաստանում է։ Մտորումներ ստեղնաշարի առջև, այս խորագիրը կրող դաշնամուրային համերգը կայացավ Աշտարակի հայորդաց տանը։ Երաժիշտն այս օրերին համերգներ է ունեցել Գյումրիի հայորդաց տանը, ինչպես նաև Վանաձորի, Բերդի, Ստեփանակերտի և Գորիսի մշակութային կրթօջախներում։ Շահան Արծրունու բարեգործական այցը Հայաստան կազմակերպվել է հայ առաքելական եկեղեցու Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան թեմի հայ օգնության ֆոնդի հայաստանյան մասնաճյուղի, Հայաստանի եւ Արցախի մշակույթի նախարարությունների աջակցությամբ։ Դաշնակահարը Գևորգ եւ Սիրվարդ Կարամանու հիմնադրամի նախագահն է։ Այս հիմնադրամը պարբերաբար ֆինանսական աջակցություն է ցուցաբերում հայաստանյան տարբեր հաստատություններին։ Շահան Արծրունու հետ մենք վաղուց բարեկամներ ենք եւ մեր կարևոր եւ մեծ ծրագրերից մեկը ինքն է հովանավորում, այսինքն իր մորակրոջ անման ֆոնդն է, որը Վանաձորի ծերանոցի տան ծրագիրն է իրականացնում։ Բացի դա, Շահան Արծրունին բազմաթիվ անգամ աջակցել է Երևանի կոնսերվատորիային, Արամ Խաչատրյանի տուն-թանգարանին եւ բազմաթիվ հայ ուսանողների եւ մշակութային օջախների։ Տեր Արսեն Քահանասարոյանը համոզված է, որ բարերար արվեստագետի նման օրինակ այցելությունները հայորդաց տներում կրթվող հազարավոր պատանիների համար կդառնան կարիքավորներին աջակցելու եւ հայ մշակույթին պատվով տեր կանգնելու օրինակ։ Մենք ժառանգել ենք մեր մեծերից եւ մենք պարտավոր ենք այն սրբությամբ եւ անաղարտ պահպանել եւ փոխանցել հետագա սերունդներին, ինչին որ լծված է եւ ինչը որ կատարում է հայորդաց տները այսօր Հայաստանի ամբողջ տարածաշրջանում։ Բարձրապես ես խորհրդեմ, որ մենք բոլորս էլ պետք է գիտնանք, թե մեր երաժշտության խորքը ուր է։ Համերգին հնչեցին Կոմիտասի Արամ Խաչատրյանի, Արնո Բաբաջանյանի, Ալան Հովանեսի, Կարա Մուրզայի եւ հենց կատարող հեղինակի ստեղծագործություններից։ Դաշնակահարին նվագակցում էին Աշտարակի հայորդաց տան սաները։ Երաժշտական կատարումները պարբերաբար ընդմիջվում էին հայ երաժշտության մասին Շահան Արծրունու մեկնաբանություններով։ Համերգային ծրագրերին կհաջորդեն նաև վարպետաց դասերը, որին կմասնակցեն երաժշտ արվեստի բնագավառի տարբեր ներկայացուցիչներ։ Սոնա Խաչատրյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։